Եթե մենք նայենք իր ասացների բնույթը, այդ բնույթը կապ չունի սահմանադրական դատարան նախագահ կարգավիճակի հետ, ինքը խոսում է որպես այդպես պաշտոնաթող հանրապետական կուսակցության անդամ, եւ ու պարզ է այնտեղ, եթե նայեք իր բոլոր իր ասացների մեջ, եւ նայեք այստեղ մի հանգամանք կա, որ Հրայր Թովմասյանը մտնում է քաղաքական դաշտ, այստեղ ինքը պարտվելու է, որտեղ ինքը մի կողմից ասում է, որ ինքը անաչար ապակաղակականացված մարդ է, մյուս կողմից քաղաքական հայտարություններ է անում եւ գալիս է մեր դաշտ։ Թովմասյանը հայտարարել է նաեւ, որ չի նահանջելու, քանի որ համարում է, որ ՍԴ-ն իրեն վստահված տարածքն է եւ այդ սահմանին իրեն վստահվել է սահմանադրական դատարանը, իր համար այդ սահմանին կանգնելը նույն հոգեբանական վիճակն է, ինչ որ այսօր հայ-ադրբեջանական սահմանին կանգնած զինվորը, ինչպես մենք։ Ես ուղղակի հիշեցի հանրապետական կուսակցության այն հայտարարությունները, որոնք անում էին նրանք մարտի 2008 թվականի մարտի 1-ից հետո, երբ որ նրանք պայքարում էին, պատերազմում էին մարդկանց բանտում թողնելու համար, երբ որ մենք այն ժամանակ ապացուցում էինք, որ մարդկանց անհիմն են պահում բանտերում, նրանք համարում էին որպես դիրքավորում եւ պայքարում էին միջև վերջ, եւ մենք տեսանք այդ պայքարը ի վերջո հասավ դրան, որ իրենց գլխավոր հրամանատարը, եթե մենք իրենց տերմինաբանությամբ անենք, հա, ասենք իրենց գլխավոր հրամանատարը Սերժ Սարգսյանը կապիտուլյացիան ստորագրեց։ Այսինքն ես իրոք պարզ չի, թե ինքը այնտեղ ինչ դիրքեր է պահում, հիմնական դիրքը դա վարչապետի պետության առաջի դեմք հանդիսանալու այդ դիրքը Սերժ Սարգսյանը թողեց ապրիլին անցած տարի։ Նախ Հրայր Թովմասյանը, երբ որ արագ կիսա օրինական ձևով շտապելով ընտրվում էր սահմանադրական դատարանի նախագահ, ծմահ, արդեն այն ժամանակ պարզ էր, որ մարդը իր կյանքը կապում էր ծմահ սահմանադրական դատարան լինել, դատարանի նախագահ լինելու հետ, դա անընդունելի է։ Այսինքն մենք ծմահ որևէ պետական պաշտոնյա չպետք է ունենանք, Հայաստանին պետք է գործող, անաչար եւ մասնագիտացված սահմանադրական դատարան, որովհետեւ մեր ժողովուրդը վստահելով մեծ ընտրություններ կատարելով նաեւ հորդորել է սահմանադրական փոփոխություններ եւ սահմանադրական բարեփոխումներ անելու։ Ցավոք որևէ օրենք կամ որևէ բարեփոխում անելը առանց սահմանադրական դատարանի ակտիվ գործնեության անհնար է, եւ մենք այսօր ունենք մարդիկ, որոնք այդտեղ նստած են, աշխատավարձ են ստանում եւ ասեն բոլոր պարագաներում մենք չենք ներ։ Ինչ է անելու ազգային ժողովը, եթե այս նախագիծը հաստատվելու սահմանադրական դատարան ուղարկվելուց հետո այնտեղ մերժվի եւ վեց ձայնը չապահովի, որն է լինելու հաջորդ քայլը։ Գիտեք, դուք 3 քայլ առաջ եք ասում։ Ինձ թվում է, եթե ես հարցայի ձևով կձևակերպեի, եւ ես կհարցնեի սահմանադրական դատարանի անդամներին, թե դատավորներին, ինչ եք դուք անելու իրավիճակից, այդ ճգնաժամից դուրս գալու համար։ Հիմա, այդպես ասած, եթե ընդունված է, գնդակը գտնում է իրենց դաշտում, այդ իրանք թող չեն կմերժեն, թե չեն, մենք հետո կխոսենք։ Դուք ունեք զինանոցում քայլեր, որոնք են դրա սահմանադրական փոփոխություն։ Գիտեք ինչ, ի վերջո բոլորս հասկանում ենք, որ այս մարմինը չի աշխատում, որ ինչ քայլեր պետք է լինեն, երբ որ կա մի մարմին, որը որ շենք ունի, մեքենաներ ունի, օֆիսներ ունի, կաբինետներ ունի, գրասենյակներ ունի եւ չի աշխատում։ Չի աշխատում եւ ել չեմ ասում, որ անաչար չէ։ Այդ որոշումը են կայացվում, հիստեր են արվում։ Ինձ թվում է, որ այդ գործընթացը օրինական ձևով գնալու է ինչքան որ հնարավոր է, եւ կնայենք, թե ինչպես կարձագանքեն այն սահմանադրական դատարանի անդամ կամ դատավորները, որոնց պետք է լուծեն այդ հարցը։